Պարոն Ղևոնդյան, խոսենք հոկտեմբերի 26-ին Վրաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններից, ընդդիմությունը համարում է, որ ընտրությունները կեղծվել են, իշխանությունը հավաքել է 53%, սպասելի էին ձեզ համար այս արդյունքները, թե ոչ։ Անմիջապես ընտրությունների գործընթացը սկսելուց հետո կանխատեսելի էր, որ նման հայտարարություններ լինելու կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից դա, այսպես ասենք, խորը վերլուծական գիտելիքներ ունենալու արդյունք չէ, դա արդյունք է սեփական փորձի, քանի որ նման գործընթացներ մենք երկար տարիներ տեսել ենք Հայաստանի Հանրապետությունում մինչև 2018 թվականը, այնինչ տեղի էր ունենում Վրաստանի ընտրական տեղամասերում, ակնհայտորեն նման էր նրան, ինչ տեղի էր ունենում Հայաստանի ընտրական տեղամասերում եւ թե ինչ էր լինում դրանից հետո ամբողջապես կրկնեց այն, ինչ լինում էր այդ ժամանակ Հայաստանում։ Եվ արդյունքում սպասելի էր, որ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարելու է 50-ից ավելի տոկոսի մասին, ինչը նշանակում էր մեծամասնություն, եւ սպասելի էր նաեւ, որ ընդդիմությունը համաձայն չի լինելու այդ արդյունքների հետ։ Տեսնենք, թե ինչ հետընտրական գործընթացներ կծավալվեն։ Այսօր տեղեկություն տարածվեց, որ դատախազությունը ամսի 31-ին հարցաքննության է կանչելու Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիին, որը ընտրակեղծիքների մասին հայտարարություն է արել։ Խնդրեմ այս մասով էլ ձեր կարծիքը։ Զուրաբիշվիլին մինչ ընտրությունները արդեն հայտարարել էր, որ եթե վրացական երազանքը մնա իշխանության, մեծ հավանականություն կա, որ ինքը խնդիրներ է ունենալու։ Այս առումով ես կարծում եմ նա առանձնապես ռիսկի չէր դիմում, երբ հայտարարում էր, որ ընտրությունները կեղծվել են, առավել եւս, որ վրացական երազանքը արդեն սկսել էր իմպիչմենտի գործընթաց, որը շարունակություն ակնհայտորեն կստանա, եթե ընտրությունների արդյունքները հաստատվեն եւ եթե վրացական երազանքը շարունակի իշխել Վրաստանում, այնպես որ այստեղ նորություն կամ Զուրաբիշվիլիի համար վատ զարգացում մենք չպետք է սպասենք, այն ինչ պետք է լիներ, կլինի։ Եվ նաև ոնց եք վերաբերում, որ մեր երկրի վարչապետը շնորհավորեց Վրաստանի վարչապետին ընտրություններում հաղթանակ տանելու կապակցությամբ։ Նորմալ է, որ շնորհավորեց, ես նշեմ, որ Հայաստանը ստիպված է աշխատել ցանկացած Վրաստանի հետ, անկախ նրանից այդ Վրաստանը ինչ արտաքին կողմնորոշում կունենա, ինչպիսին կլինի ներքին քաղաքականություն, ինչպիսի ռեժիմ կգործի Վրաստանում, Հայաստանը չունի այլընտրանք, Հայաստան-Վրաստան փոխհարաբերությունները մշտապես պետք է հիմնված լինեն երկու պետությունների շահերի համադրման վրա եւ Հայաստանի վարչապետը անկախ նրանից թե ով կընտրվի պետք է շնորհավորել, պետք է սպասել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից պաշտոնական տվյալների հրապարակմանը, ինչը տեղի ունեցավ եւ դրանից հետո շնորհավորել, այլ ոչ թե շտապել, ինչպես օրինակ Հունգարիայի նախագահ Օրբանը, վարչապետ Օրբանը Հունգարիայի եւ անհրաժեշտ է նշել, որ սա Հայաստանի ցանկացած իշխանության ռացիոնալ գործողությունն է։ Իհարկե, եթե կլինեն այլ զարգացումներ Վրաստանում, եթե կփոխվի իշխանությունը, կլինի նոր իշխանություն, ապա Հայաստանի վարչապետը նույն կերպ պետք է շնորհավորի նաև նոր իշխանություն։ Հայաստանյան գործող բազմաթիվ փորձագետներ ուզում էին, որպեսզի ընդդիմությունը այնտեղ հաղթի, ըստ ձեզ ինչու։ Կարծում եմ սա կապված է արտաքին կողմնորոշումների հետ, թեև վրացական երազանքը, թե մինչև ընտրությունները, թե ընտրություններից հետո հայտարարեց, որ իրենք եվրոինտեգրման գործընթացի կողմնակից են, այնուամենայնիվ այն գործողությունները, որոնք իրականացնում է այս քաղաքական ուժը, որոշակի անհանգստություն են առաջ բերում հենց նշված կուրսի հետ կապված եւ այս առումով, քանի որ ընդդիմությունը ավելի հստակ կերպով էր արտահայտում դեպի Եվրամիություն գնալու ճանապարհը եւ Հայաստանի ժողովուրդը եւս ինչպես տեսանք, թե Եվրաքվեի արդյունքներով, թե արտաքին դիտարկումները եւ վերլուծություններն են ցույց տալիս, Հայաստանի ժողովուրդը եւս ցանկանում է գնալ եվրոինտեգրման ճանապարհով դեպի Եվրոպական միություն, ցանկալի կլիներ, որպեսզի Հայաստանը եւ Վրաստանը այս հարցում համադրվող շահեր ունենային, ինչը ավելի հեշտ կդարձներ, ավելի արդյունավետ կդարձներ երկու պետությունների այդ նույն ճանապարհը անցնելը։ Այդ պատճառով էլ ցանկալի էր Հայաստանում գոնե այն հատվածի համար, ովքեր կիսում են Հայաստանի ժողովրդի կարծիքը, որովհետև կա մեկ հատված, որը ընդհակառակը ընդդիմանում է Հայաստանի ժողովրդի կարծիքին եւ իրենք ցանկանում են դառնալ ինչ-որ ռուսական գաղութ կամ նման ինչ-որ մի բան, բայց մյուս հատվածը, որը կիսում է Հայաստանի ժողովրդի կարծիքը, իրենց համար մեզ համար, այսպես ասեմ, քանի որ ես եմ այդ հատվածին պատկանում, մեզ համար ցանկալի կլիներ, որպեսզի Վրաստանում ավելի հստակ եվրոպական կողմնորոշում ունեցող քաղաքական ուժ լիներ իշխանության։ Եվ այս ամենին ինչ որ տեղի ունենում Վրաստանում, ինչպես եք նայում մեր Հայաստանի արտաքին քաղաքականությանը։
Կարելի է ասել, որ այդ հարցին որոշակի առումով արդեն անդրադարձա Հայաստանի արտաքին քաղաքականությունը, ինչպես ասացի, պետք է ուղղված լինի Հայաստան-Վրաստան համագործակցության ուղղությամբ, անկախ նրանից, թե Վրաստանը ինչպիսի կողմնորոշումներ ունի, եւ այստեղ Հայաստանը պետք է փորձի զարգացնել այն համաձայնությունը, որը ձեռք է բերվել արդեն 1-1.5 տարի առաջ, խոսքը Հայաստանի եւ Վրաստանի միջև ռազմավարական համաձայնության հռչակումն է եւ դրանից հետո ոլորտային ուրեմն համաձայնությունների ձեռքբերումը, ինչը կարծես թե վերջին շրջանում կասեցվել է, հավանաբար դա կապված էր հենց նախընտրական իրավիճակի հետ Վրաստանում, բայց լավ կլինի, որպեսզի Հայաստանը նախաձեռնի այդ գործընթացի շարունակականություն։ ԱՄՆ նախագահը հայտարարություն է տարածել, խոսել Վրաստանում ժողովրդավարության վատթարացման մասին, մասնավորապես նշել, որ հոկտեմբերի 26-ին Վրաստանում կայացած խորհրդանական ընտրությունները ուղեկցվել են վարչական ռեսուրսի չարաշահման բազմաթիվ դեպքերով, ինչպես նաև ընտրողներին ահաբեկելով եւ հարկադրելով։ Միացյալ Նահանգները երկար ժամանակ կանգնած է եղել վրաց ժողովրդի կողքին եւ աջակցել է Վրաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ եվրոատլանտյան ձգտումներին։ Ահա թե ինչու ես խորապես անհանգստացած եմ երկրի վերջին ժողովրդավարական հետընթացով։ Եվ նաև խոսել է, որ ներառյալ այնպիսի օրենքների ընդունումը, ինչպիսին է ռուսական օրենքները, որոնք սահմանափակում են հիմնարար ազատությունները եւ նվազեցնում են անկախ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար տարածքը։ Ինչ ենթադրել այս հայտարարությունից հետո։ Բովանդակության առումով չեմ կարծում, որ նորություն կա, արևմուտքի մոտեցումը վերջին ժամանակներում նույնն էր, Միացյալ Նահանգների նախագահը կրկնել է այդ մոտեցումը, այստեղ շատ ավելի կարևոր է այդ հայտարարության միջոցով Վրաստանի հասարակությանը, եթե պայքար պետք է լինի, իշխանությունների դեմ ընտրական պատկերը, ընտրությունների պատկերը փոփոխելու համար, այստեղ շատ կարևոր է, որ այս հայտարարությունը աջակցություն է այդ պայքարին, ինչպես մենք տեսանք տարբեր կողմերից այլ աջակցություններ եւս, Շվեդիայից, Կանադայից, Եվրամիության տարբեր պետություններից եւ այլն, եւ պետք է նշել, որ Միացյալ Նահանգների նախագահի հայտարարությունն էլ տեղավորվում է այս տրամաբանության մեջ։ Եվ խոսենք նաև մեր տարածաշրջանից, հա, կարծեք թե Թուրքիան փորձում է այստեղ ամրապնդել իր դիրքերը, մասնավորապես Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը խոսել է խաղաղության պայմանագրի մասին եւ ասել է, որ Թուրքիան ուշադիր հետևում է Ադրբեջանի եւ Հայաստանի կողմից գործադրվող անկեղծ ջանքերին եւ նշել. հույս ունենք, որքան հնարավոր է շուտ ստանալ լավ նորություններ, շարունակելու ենք աշխատել կայուն խաղաղության համար։ Իսկ խնդրեմ նաև այս հայտարարությունը մեկնաբանել։ Թուրքիան ամրապնդում է իր այն մոտեցումը, որ կողմնակից է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև շուտապույտ խաղաղությանը եւ տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, սա ներառվում է Թուրքիայի շահերի տիրույթում եւ Թուրքիան ցույց է տալիս նրանով, որ հետևողական է լինելու, որպեսզի Ղարաբաղյան պատերազմից հետո ձևավորված իրավիճակը չշարունակի խոչընդոտել տարածաշրջանում Թուրքիայի շահերի իրացմանը, որովհետեւ մենք տեսնում ենք, որ ակնհայտ է այն իրավիճակը, որը ձևավորվել է հատկապես Ադրբեջան-Ռուսաստան ռազմավարական գործընկերությունից հետո որոշակի կերպով դուրս է մղում Թուրքիային դեպի տարածաշրջանային գործընթացների լուսանցք, ինչը Թուրքիային ձեռնտու չէ, իսկ Հայաստան-Ադրբեջան խաղաղության հաստատման եւ տարածաշրջանի ենթակառուցվածքների ապաշրջափակման դեպքում Թուրքիան կարողանա տնտեսական առումով բավական մեծ հնարավորություններ ստանալ, խոսքը իհարկե առաջին հերթին միջին միջանցքի, բայց ոչ միայն միջին միջանցքի մասին է, եւ Թուրքիան իր նման հայտարարությունները, որոնք Էրդողանի հայտարարությունը առաջինը չէ, բավական ժամանակ է արդեն նման հայտարարություններով տարբեր մակարդակի պաշտոնյաներ հանդես են գալիս, իր այս հայտարարություններով եւս մեկ անգամ ներկայացնում է, որ կողմնակից է այն մոտեցմանը, որը փաստացի արևմուտքն է առաջարկում Հայաստանին եւ Ադրբեջանին։ Իսկ այս իրավիճակում հնարավոր է այնքան սկսի իր դիրքերը ամրապնդել տարածաշրջանում, որ օրինակ ավելի արագ բացի հայ-թուրքական սահմանը մեր տարածաշրջանում։ Շատ հնարավոր է, տեսեք, վերջին զարգացումը այս հարցում Հայաստանը եւ Թուրքիան համատեղ հանձնաժողով են ստեղծում, որը գնահատելու է Կարս-Գյումրի երկաթգծի վիճակը, ինչը նշանակում է, որ կա որոշակի խոսակցություն այդ երկաթգծը գործարկելու վերաբերյալ։ Մարգարայի ուղղությամբ մենք արդեն գիտենք, որ երկու ուղղությամբ իրականացրել են բավական մեծ աշխատանքներ եւ քաղաքական որոշման դեպքում կարող է շատ արագ բացվել անցակետը եւ այս բոլոր զարգացումները ցույց են տալիս, որ ձեր նշած զարգացման հավանականությունը բավական մեծ է։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։